Ինչպես կարող եք սովորել անգլերեն լրիվ միայնակ, ինքնուրույն առանց ոչ մեկի օգնության եւ շատ արդյունավետ եղանակով ու շատ արագ եղանակով։ Իմ գրքի միջոցով։ Նույն Օքսֆորդի գրքերը, որով ես դասավանդում եմ եւ դասավանդում են շատ դասախոսներ։ Բոլոր տեքստերը, երկխոսությունները հանել եմ, կողքը գրել եմ հայերեն թարգմանությունը եւ հայերեն տառերով արտասանությունը։ Այսինքն արտասանության խնդիր ընդհանրապես չունեք։ Գիրքը պարզապես կարող եք մի քանի անգամ ընթերցել։ Եթե դուք պետքա բարդ թարգմանեիք, նախադասություն թարգմանեիք, տրանսկրիպցիան այդպես առանձնացնեիք, արտասանությունը գրեիք, ոչ մի բան չունեք անելու։ Ուղղակի կարող եք կարդալ։ Տեքստերը, երկխոսությունները բոլորը գրված են, կողքը հայերեն թարգմանությունը ու հայերեն տառերով արտասանությունը։ Դրանից հետո, տեքստից հետո, տեքստի բոլոր բառերը հատ առ հատ առանձնացրած է ու նույն ձևով հատ առ հատ մի հատ էլ առանձին բառերն է գրված։ Ու բառերի կողքը էլի արտասանությունը ու հայերեն տառերով արտասանությունը ու թարգմանությունը։ Դրանից հետո գալիս են վարժություններ, որ հասարակ նախադասություններ կազմեք։ Օրինակ գրված է սովորական նախադասությունները, առօրյա խոսակցական։ Օրինակ մտնում եք խանութ, ոնց ասեք, օրինակ հաց կտակ կամ մտնում եք տաքսի, օրինակ ոնց կասեք, ինձ խնդրում եմ օդանավական, տարիք եւ այլն։ Նման առօրյա նախադասություններ եք ասում, այսինքն նույն բառերը ինչ որ սովորում եք, այդ նույն բառերի հետ կապված մի հատ եք ասում եք նախադասություններ։ Հետո վարության պատասխանները վերջում ստուգում եք։ Եվ ինչպես նաև քերականությունը։ Քերականությունը շատ պարզ բացատրված է, շատ պարզ ու շատ մաչելի բացատրված է քերականությունը, հետո քերականության հետ կապված է իհարկե կամ վարություններ էլի կարող եք լուծել եւ վերջում ստուգել պատասխանը։ Նույն տեքստերը ինչպես կարող եք հայերեն տառերով արտասանությունը, իսկ արդեն հեշտ է հայերեն տառերով կարող եք ուղղակի կարդալ արտասանությունը նախադասությունների կամ բառերի, բայց նաև կարող եք նույնը լսել թե ինչպես են ամերիկացի բնիկները խոսում։ Այսինքն գիրքը պարզապես մի քանի անգամ ընթերցելով պարզապես կսովորեք մեկ մակարդակը 100 էջ է։ Իրականում անգլերենը երկար են մարդիկ սովորում ոչ թե նրա համար, որովհետև ծավալն է մեծ, ծավալը այդքան մեծ չի։ Իրականում խնդիրը նրանում է, որ մարդիկ մինչև այդ բառը թարգմանում են, մինչև արտասանություն են գտնում, շատ ժամանակ են ծախսում, ու ասում են մի էջը, օրինակ մի էջը մարդիկ կարդում են մի ժամանակ են ծախսում այդ մի էջի վրա։ Իսկ իմ գրած գրքով դուք բացարձակ ժամանակ չեք ծախսելու, այսինքն մի էջը կարակ հանգիստ 2 րոպեում կարդակ վերջացնեք։ 100 էջը, 100 էջը պատկերացրեք ամեն օր մի էջ էլ կարդակ, մի էջ չէ, ամեն օր մի 5 էջ որ կարդակ, 1 ամիս էլ լրիվ բավարար է մեկ մակարդակ սովորելու համար։